Մեկ կադր կարճ ֆիլմերի 14-րդ միջազգային փառատոնն այս տարի կներկայացնի շուրջ 20 երկրի արտադրության 72 ֆիլմ։ Փառատոնի ձևաչափը չի փոխվել՝ մրցութային 3 անվանակարգ և հատուկ ծրագիր, որ կոչվում է խոշոր պլանով։ Մեկ կադրը հայտնի է փառատոնի ընթացքում կազմակերպող քննարկումներով։ Կազմակերպիչներն ասում են, շատ ռեժիսորներ ոչ այնքան հաղթանակի, որքան այս քննարկումների համար են դիմում։ Ժյուրիի անդամները ոլորտի հայտնի ներկայացուցիչներ ֆիլմերի մասին իրենց կարծիքն ու դիտարկումներն են ներկայացնում, օգնելով հեղինակներին հասկանալ ֆիլմի հաջողված և չհաջողված կողմերը։ Նախորդ տարիների պես այս տարի ևս հեղինակների մեծ մասը երիտասարդներ են։ Հույս կա, որ երիտասարդների մեջ կգտնվեն այն մարդիկ, որոնք համարձակություն կունենան անելու ակտուալ կինո, անելու ազնիվ կինո, անելու կինո, որը ազատված է գաղապարներից, ամբողջ ծանր և անցած հայկական կինոյի ժառանգության ծանր հատվածից և այս 25 տարիների կինոյի ծանր հատվածից և հենվելով լավ ավանդույթների վրա հայկական կինոյի մի երիտասարդ կլինի, որ կանի հզոր գործ, ես նրան հավատում եմ, այդպես էլ կլինի։ Կինոփառատոնն այս տարի 230 հայտ է ստացել։ Մեկ կադրի հիմնադիր նախագահ Գագիկ Ղազարեն ասում է, թեև ամեն տարի փառատոնին ներկայացվում են աշխատանքներ, որոնք իրենց նոր արարությամբ ու թարմությամբ զարմացնում են ժյուրին, բայց կա մի բան, որ մտահոգի չէ։ Մենք ունեցել ենք տարիներ, երբ մենակ մեկ կադր, մեկ րոպե անվանակարգում 100-ից ավելի մասնակից ենք ունեցել։ Այս տարի 31-ը, որից 5-ը արտամրցույթ, այսինքն 26 ֆիլմ է մրցույթում։ Բայց տարիներ ենք ունեցել շատ հախուռն մասնակցություն է եղել, այսինքն նախաձեռնողականության մասին է դա խոսում։ Մարիամ Նաղազարյանը կարճամետրաժ ֆիլմ է ներկայացրել փառատոնին, այն պատմում է, թե ինչպես են հայ և թուրք արվեստագետները համատեղ ներկայացում բեմադրում։ Ֆիլմի հեղինակը ընդգրկված է եղել այդ թատերախմբում և խաղացել ներկայացման մեջ։ Ես ցանկանում եմ կիսվել իմ 10 օրվա ընկերության մասին հանդիսատեսի հետ։ Ամբողջ ակնկալիքս դա է, որ երբ որ գալիս է մշակույթը, երբ որ գալիս է ընկերությունը, երբ որ գալիս է համատեղ ցավը, որի մասին դու կարողանում ես խոսել, որովհետև պարզվեց մենք նմանատիպ շատ խնդիրներ ունենք, ու այդ ժամանակ կորում է արդեն լիքը բաներ։ Մեկ կադր կինոփառատոնը կամփոփվի հունիսի 10-ին։ Դրամական պարգևներ կստանան լավագույն կարճամետրաժ և 1 րոպեանոց ֆիլմերի հեղինակները։ Իսկ փառատոնի հատուկ ծրագրում խոշոր պլանով այս տարի կցուցադրվեն լրագրող Թեհմինե Ենոքյանի 4 աշխատանքները։ Հեղինակը վերջին տարիների հայաստանյան հասարակական քաղաքական իրադարձություններն է ներկայացնում վավերագրական ժանրում։ Բոլոր ցուցադրությունները և քննարկումները բաց են հանդիսատեսի համար։ Աստղիկ Հակոբյան, Ռամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։